հիմա միացած է, չէ՞։ Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության պետ Վահան Չարխիֆալակյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք կխնդրենք պարոն Չարխիֆալակյանին ներկայացնել 2020 թվականի կատարված աշխատանքները, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Շնորհակալություն։ Այսպես 2020 թվականի ընթացքում պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության կողմից զգալի աշխատանքներ են կատարվել հարկային հանցագործությունների եւ իրավախախտումների կանխման, խափանման եւ բացահայտման, ինչպես նաեւ դրանց արդյունքում պետությանը պատճառած վնասների վերականգնման ուղղությամբ։ Վարչության կողմից լայնածավալ միջոցառումներ են ձեռնարկվել հարկերը վճարելուց խուսափելու, կանխամտածված անվճարունակության հատկանիշներ ստեղծելու, ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու, ինչպես նաև տնտեսական գործունեության դեմ ուղղված այլ հանցավոր դրսևորումներով դեպքերը հայտնաբերելու եւ բացահայտելու ուղղությամբ։ Աշխատանքների կազմակերպման ընթացքում շեշտադրված ուշադրություն է դարձվել այնպիսի իրավախախտումների բացահայտմանը, ինչպիսիք են առանց հաշվարկային փաստաթղթեր դուրս գրելու ապրանքներ տեղափոխելը կամ մատակարարելը, ապօրինի գործունեությամբ զբաղվելը, լիցենզավորման կամ ծանուցման ենթակա գործունեությունն առանց լիցենզիայի կամ առանց ծանուցման իրականացնելը, բիզնեսն արհեստականորեն տրոհելը։ Ամենօրյա եւ հետեւողական աշխատանքներ են տարվել Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններից գնված եւ Հայաստանի Հանրապետություն տեղափոխվող ապրանքների գների, ինչպես նաեւ արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունում նշված ապրանքների իրացման գների արժանահավատությունը պարզելու ուղղությամբ։ Ստվերային տնտեսության եւ դրան նպաստող պայմանների բացահայտման ուղղությամբ կատարվել է ահռելի աշխատանք, արձանագրվել են զգալի արդյունքներ, որոնց մասին թվային տվյալների տեսքով կխոսվի քիչ ավելի ուշ։ Օպերատիվ բացատրողական աշխատանքների արդյունքում բազմաթիվ հարկ վճարողներ ինքնակամ շտկել են հարկային մարմին ներկայացված հաշվետվությունները եւ վճարել են թաքցված հարկերի գումարները։ 2020 թվականի ընթացքում պատերազմական գործողություններով պայմանավորված վարչության աշխատանքները ենթարկվել են որոշակի փոփոխությունների։ Մասնավորապես զերծ ենք մնացել խիստ վարչահարական գործիքներ կիրառելուց, փոխարենը հարկ վճարողների գործունեությունը պահելով ամենօրյա օպերատիվ հսկողության տակ եւ միաժամանակ բարեխիղճ վարքագծից շեղումներ թույլ տված հարկ վճարողների հետ տարել ենք օպերատիվ բացատրողական աշխատանքներ, որոնք ունեցել են ցանկալի հետևանքներ։ Այս առիթով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն տնտեսվարող սուբյեկտներին, որոնք պատրաստակամություն են հայտնել համագործակցել մեր վարչության հետ, ինքնակամ շտկել իրենց թերացումները եւ աշխատանքները կազմակերպել բացառապես հարկային օրենսդրության պահանջներին համապատասխան։ Ավելացնեմ նաև, որ 2020 թվականն աչքի է ընկել ինչպես պետական եկամուտների կոմիտեի մյուս կառուցվածքային ստորաբաժանումների, այնպես էլ հետաքննություն եւ նախաքննություն իրականացնելու իրավասություն ունեցող այլ պետական կառույցների համապատասխան ստորաբաժանումների հետ սերտ համագործակցության ամրապնդմամբ եւ զարգացմամբ։ Նշված համագործակցությունը տվել է ցանկալի արդյունքներ։ Եթե կարելի է կմանրամասնեք, որ ուղղություններով եւ որ ոլորտներում եք ավելի շատ վերահսկողական աշխատանքներ կատարել։ Շնորհակալություն, սիրով նշեմ, ուրեմն նախորդ տարվա ընթացքում վարչության աշխատանքների կազմակերպման ընթացքում հատկապես կարևորվել է հարկային հսկողություն ըստ ոլորտային ուղղությունների։ Այդ նպատակով մեր կողմից առանձնացվել են առավել ռիսկային համարվող 33 ոլորտներ եւ հարկ վճարողների ցանկեր, որոնց ուղղությամբ տարվել են վերլուծական աշխատանքներ, միաժամանակ օպերատիվ տեղեկությունների հավաքագրման անհրաժեշտ աշխատանքներ։ Որպես հետևանք կարող ենք արձանագրել, որ ոլորտային արդյունավետ հսկողությունը հանգեցրել է շոշափելի արդյունքների։ Եթե կարելի է մի քանի ոլորտներ կնշեք, օրինակ Շատ լավ, նշեմ, ուրեմն ոլորտները բազմաթիվ են, շինարարություն, կառուցապատում, ընդերքօգտագործում, մանրածախ առևտուր, մեծածախ առևտուր, սակայն վերադառնալով ձեր հարցին կցանկանայի նշել, որ 2020 թվականն հատկապես
կարևորվել է նրանով, որ մենք նոր ուղղություններով ենք աշխատանքներ տարել, հատկապես եղել են այնպիսի ոլորտներ, որոնք նախկինում մեր տեսադաշտում չեն եղել։ 2020 թվականի ընթացքում մենք այդ ոլորտների ուղղությամբ լուրջ աշխատանքներ ենք տարել, մասնավորապես խոսքը գնում է օդային ուղևորափոխադրումների ոլորտի մասին, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասին եւ կարող եմ նշել, որ նշված ոլորտներում հանդիպել են հարկային իրավախախտումների եւ հարկային հանցագործությունների բազմաթիվ դեպքեր, մասնավորապես բիզնեսը արհեստականորեն տրոհելու հետ կապված դեպքեր են հանդիպել, բացահայտել ենք նաև փոխկապակցվածության այլ երևույթներով դեպքեր, ավել ծախսագրումների հետ կապված դեպքեր կամ վարձու աշխատողներին աշխատավարձ վճարելու, սակայն դրա ամբողջ չափը հարկային մարմին ներկայացվող հաշվետվություններում չարտացոլելու դեպքեր։ Այսինքն ռիսկային գործընթացներ եք նկատել, նորեն այս ոլորտները ձեր ուշադրության կենտրոնում հայտնվել։ Այո, ճիշտ եք նկատում, ռիսկային գործընթացներ ենք նկատել, միաժամանակ ռիսկային գործընթացների հետ կապված ստացել ենք տարբեր տեսակի դիմում բողոքներ եւ քաղաքացիներից եւ պետական այլ կառույցներից, որոնք էլ հիմք են հանդիսացել նշված ոլորտներում մեր կողմից արդյունավետ հարկային հսկողություն կազմակերպելու համար։ Եթե կարելի է կնշեք, ինչ եղանակով են կազմակերպում ոլորտային հսկողությունները եւ կոնկրետ ինչ արդյունքներ են գրանցվել։ Շնորհակալություն, ուրեմն նշեմ, որ մեր վարչության աշխատանքները կազմակերպվում են երկու եղանակով՝ տարածքային եւ ոլորտային։ Ոլորտային հսկողություն իրականացնող օպերլիազորները, աշխատակիցները պատասխանատվություն են կրում իրենց գործունեության ոլորտում աշխատող, գործունեություն ծավալող հարկ վճարողների գործունեության նկատմամբ, իսկ տարածքային հսկողություն իրականացնող աշխատակիցները պատասխանատու են իրենց սպասարկման տարածքում գործունեություն ծավալող հարկ վճարողների գործունեության նկատմամբ։ 2020 թվականը առանձնացել է հատկապես ոլորտային հսկողության ուժեղացմամբ, ցանկանայի նշել ոլորտային հսկողության առանձնահատկություններն եւ առավելությունները, մասնավորապես ոլորտային հսկողություն իրականացնող աշխատակիցները ամբողջությամբ տիրապետում են իրենց ոլորտում գործունեություն ծավալող հարկ վճարողների վարքագծին, գիտեն թե նրանք ինչ հնարամտությունների են դիմում հարկերը վճարելուց խուսափելու կամ հարկային օրենսդրության խախտումներ թույլ տալու հետ կապված։ Նաև մեր աշխատակիցները ամբողջությամբ տիրապետում են նշված ոլորտը կարգավորող իրավական ակտերին, ուստի այս ամենի արդյունքում արձանագրվում են առավել արդյունավետ հետևանքներ եւ ոլորտային հսկողությունը հանգեցնում է զգալի եւ շոշափելի արդյունքների։ Շատ լավ, եթե կարելի է թվային տվյալներին անդրադառնանք, ինչպիսի պատկերն են 2020-ին։ Շատ լավ, թվային տվյալները ներկայացնելով, նաև ես որոշակի լրացում կանեմ ձեր նախորդ հարցի մեջ, դուք նշեցիք արդյունքների մասին, ցանկանայի տեղեկացնել, որ թվային տվյալները արտացոլում են նաև կատարած ընդհանուր ոլորտային հսկողության արդյունավետությունը։ Այսպես 2020 թվականի ընթացքում պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունում հարուցվել է 622 քրեական գործ, որոնցով պետության պատճառած վնասի չափը կազմել է շուրջ 21 միլիարդ դրամ։ 244 դեպքը վերաբերում է հարկերը վճարելուց խուսափելուն, 62 դեպքով քրեական գործերը հարուցվել են կանխամտածված անվճարունակության հատկանիշներ ստեղծելու առիթով, 23 քրեական գործ հարուցվել է ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու վերաբերյալ, իսկ թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի մաքսանենգության վերաբերյալ գործերով հարուցվել են 265 քրեական գործեր։ Ցանկանում եմ համեմատություն անցկացնել եւ նշել, որ 2019 թվականի ընթացքում ընդհանուր առմամբ հարուցվել է 367 քրեական գործ, որոնցով հաշվարկված վնասի չափը կազմել է շուրջ 20 միլիարդ 600 միլիոն դրամ։ Այսպիսով 2019 թվականի համեմատությամբ 2020 թվականի ընթացքում հարուցված քրեական գործերի քանակն աճել է շուրջ 70%-ով։ Շարունակելով թվային տվյալների ներկայացումը, ասեմ, որ 2020 թվականի ընթացքում հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված միջոցառումների ընթացքում 206 դեպքով հայտնաբերվել են տնտեսական գործունեության դեմ ուղղված հարկային բնույթի հանցագործության հատկանիշներ, որոնցով նախապատրաստվել են նյութեր։ 2019 թվականի ընթացքում իրականացված աշխատանքների արդյունքներով 106 դեպքով են հայտնաբերվել տնտեսական գործունեության
գործունեության դեմ ուղղված հանցագործության հատկանիշներ, որոնցով նույնպես նախապատրաստվել են նյութեր։ Այսպիսով նախապատրաստված նյութերի քանակը բացարձակ թվերով աճել է 100-ով կամ 94.3%-ով։ Իսկ ունենք տվյալներ, թե քրեական գործի շրջանակում ընդհանուր առմամբ պետական բյուջե որքան գումար է վերականգնվել 2020։ Իհարկե ունենք, մենք նման հաշվառում տանում ենք եւ մեր աշխատանքների կազմակերպման ընթացքում աշխատողների աշխատանքը գնահատելիս մեծ ուշադրություն ենք դարձնում նշված հանգամանքին, որտեղ դա նաև հանդիսանում է հարկային ծառայողների եւ հետաքննություն իրականացնող անձանց պարտականությունը պետությանը պատճառած վնասի վերականգնման ուղղությամբ աշխատանքներ տանելը։ Նշեմ, որ 2020 թվականի ընթացքում կատարված հետաքննություն իրականացնելու իրավասություն ունեցող ստորաբաժանումների կողմից իրականացված աշխատանքների արդյունքում պետական բյուջե է վերականգնվել շուրջ 7 միլիարդ դրամ։ Իսկ 2019 թվականի ընթացքում պետական բյուջե է վերականգնվել շուրջ 6 միլիարդ 100 միլիոն դրամ կամ 2019 թվականի համեմատությամբ 2020 թվականի աճը կազմում է 2.1%։ Ես ճիշտ հասկացա, նախապես նշված վնասի չափի 21 միլիարդից 7 միլիարդն է վերականգնվել 2020-ին, ճիշտ է։ Այո, ճիշտ եք դուք նկատում եւ այդ ուղղությամբ աշխատանքները շարունակվում են, միջոցներ են ձեռնարկվում, որպեսզի 2021 թվականի ընթացքում պետության պատճառած վնասի չվերականգնված մասը նույնպես վերականգնվի, բայց այդ ուղղությամբ ես ցանկանայի որոշակի լրացում կատարել, որ հետագայում հնարավոր է քրեական գործերի քննության արդյունքում չհիմնավորվի նշված գումարը, այսինքն քրեական գործ հարուցելը դա սկզբնական հաղթահարելի փուլ է, որը մենք միանշանակ պահպանում ենք, հաշվի առնելով Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումները եւ այլն, բայց հետագայում քրեական գործերի արդեն նախաքննության արդյունքներով հնարավոր է, որ այ քրեական գործերը կարճվեն որոշակի մասը եւ որոշակի գումար պետական բյուջե չվերականգնվի, այս կարևոր մեջբերում ես ցանկացա, որպեսզի ձեր համար պարզ լինի։ Շատ լավ, դուք նաև նշեցիք, որ հարուցված քրեական գործերի աճ է նկատվում, կասեք ինչով է պայմանավորված։ Ճիշտ եք դուք 2020 թվականի ընթացքում 255-ով ավել քրեական գործ է հարուցվել, քան 2019 թվականի ընթացքում։ Պատկերը լիարժեք հասկանալու համար մենք վերլուծություն իհարկե կատարել ենք, պատկերը հետևյալն է, հարուցված քրեական գործերից մոտ 150-ը ավել հարուցված գործերը վերաբերում են թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի մաքսանենգության վերաբերյալ գործերին, իսկ մոտ 100 ավել քրեական գործ էլ հարուցվել է տնտեսական գործունեության դեմ ուղղված, այսինքն հարկային բնույթի հանցագործության հատկանիշներով։ Վերադառնալով ձեր հարցին, պատճառների հետ կապված նշեմ, որ մեր վերլուծությունները խոսում են այն մասին, որ մաքսանենգության վերաբերյալ ավել հարուցված քրեական գործերը երկու պատճառ ունեն։ Դրանցից առաջինը հանդիսանում է այն, որ համավարակով պայմանավորված աննախադեպ աճել են 2020 թվականի ընթացքում փոստային առաքանիների տեղափոխությունը եւ այդ թմրամիջոցները եւ հոգեմետ այլ արգելված նյութերը հենց հայտնաբերվել են նշված առաքանիներում եւ երկրորդ պատճառը միանշանակ մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից առավել արդյունավետ մաքսային հսկողություն իրականացնելով է պայմանավորված։ Իսկ ինչ վերաբերվում է ավել հարուցված հարկային գործերի թվաքանակին, դա նույնպես ես կպայմանավորեի առավել արդյունավետ հարկային հսկողություն կազմակերպելով, ասածից հիմքը կայանում է նա, որ 2020 թվականի ընթացքում աննախադեպ քանակով հարկային պարտավորությունների նախնական հաշվարկների վերաբերյալ տեղեկանքներ, հանցագործության մասին հաղորդումներ, ինչպես նաև հարկ վճարողների կողմից հարկային օրենսդրության խախտումների վերաբերյալ ռիսկերի վերաբերյալ տեղեկանքներ են ստացվել հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչություն։ Նշված տեղեկանքները մեզ ուղարկում են հարկային հսկողություն իրականացնող մեր մյուս ստորաբաժանումները, մասնավորապես կցանկանայի առանձնացնել հարկային տեղեկատվության եւ ռիսկերի վերլուծության վարչությունը, հարկ վճարողների ընթացիկ հսկողության հարկային տեսչություն վարչությունից ստացված տվյալները, համալիր հարկային ստուգումների վարչությունից ստացված ստուգման ակտերը եւ այլն։
Քանի որ 2020 թվականի ընթացքում նշված վարչություններից աննախադեպ թվականակով փաստաթղթեր են ստացվել, որոնց էության մասին ես արդեն ձեզ մանրամասնեցի, հետևաբար հարուցված քրեական գործերն էլ ավելացել են։ Եվ հարկային հանցագործություններից բացի օրենսդրական ինչ այլ իրավախախտումներ եք արձանագրել։ Շնորհակալություն ձեր հարցին պատասխանելու համար ես կրկին ստիպված եմ լինելու որոշակի թվային տվյալներ մեջ բերել, որպեսզի նաև ավելի պարզ լինի։ Խոսեմ նաև հարկային իրավախախտումների տեսակների մասին, հոդվածները կնշեմ, միաժամանակ թվային տվյալներ կմեջ բերեմ եւ նաև կտանեմ որոշակի համեմատականներ։ Այսպես 2020 թվականի ընթացքում առանց հաշվարկային փաստաթղթեր դուրս գրելու ապրանքների տեղափոխման կամ մատակարարման դեպքերի բացահայտման ուղղությամբ իրականացված միջոցառումների արդյունքում մեր վարչության աշխատակիցների կողմից արձանագրվել է իրավախախտման 1010 դեպք, որոնցով տուգանքի գումարը կազմել է մոտ 1.4 միլիարդ դրամ։ Ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու դեպքերի բացահայտման նպատակով ձեռնարկվել են 279 օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Տուգանքի գումարը կազմել է 181 միլիոն դրամ։ 55 դեպքով արձանագրվել է հարկային օրենսգրքի 408-րդ հոդվածի խախտում, այն է լիցենզավորման կամ ծանուցման ենթակա գործունեություն առանց լիցենզիայի կամ առանց ծանուցման իրականացնելը կամ բնական պաշարներն օգտագործելը։ Սույն իրավախախտման հատկանիշներով արձանագրված տուգանքի գումարը կազմել է 2.2 միլիարդ դրամ։ 2020 թվականի ընթացքում հարկային օրենսգրքի 407-ից 410 հոդվածների իրավախախտման հատկանիշներով ընդհանուր առմամբ իրականացվել է 3427 օպերատիվ հետախուզական միջոցառում, արձանագրվել է ընդհանուր մոտ 3.9 միլիարդ դրամի չափով վճարման ենթակա հարկային պարտավորություն։ 2019 թվականի ընթացքում վերը նշված իրավախախտման հատկանիշները բացահայտելու վերաբերյալ ձեռնարկվել են 3134 օպերատիվ հետախուզական միջոցառումներ, արձանագրվել է տուգանք շուրջ 1.4 միլիարդ դրամի չափով։ Այսպիսով ամփոփելով նշեմ, որ ձեռնարկված միջոցառումների քանակն աճել է 9.3%-ով, իսկ վճարման ենթակա հարկային պարտավորությունների չափը շուրջ 176.3%-ով։ Շնորհակալ եմ, եթե կարելի անդրադառնանք ստվերային տնտեսության բացահայտման ցուցանիշներին, ինչ աշխատանք է նախ կատարվել եւ ինչպիսի արդյունքներ ունենք։ Շնորհակալություն, 2020 թվականը իրոք առանձնացել է մեր վարչության կողմից ստվերի դեմ պայքարում լուրջ աշխատանքներ կատարելով, որոնց մասին ես իրոք կխոսեմ եւ որոշակի տվյալներ ձեզ կներկայացնեմ։ 2020 թվականի ընթացքում իրացման շրջանառության իրական ծավալների եւ իրացվող ապրանքների գների ճշտման ուղղությամբ ձեռնարկված թվով 493 օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում արձանագրվել է 8.5 միլիարդ դրամ ստվերային շրջանառություն, բացահայտվել է։ Իսկ որպես հետևանք հաշվարկված հարկերն ավելացել են 730 միլիոն դրամով։ 2019 թվականի ընթացքում իրացման շրջանառության իրական ծավալների եւ իրացվող ապրանքների գների ճշտման ուղղությամբ ձեռնարկված թվով 87 օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հարկ վճարողների կողմից ներկայացվել են ճշտված հաշվարկ հաշվետվություններ եւ իրացման շրջանառությունն ավելացել է 1.6 միլիարդ դրամով։ Հաշվարկված հարկերն ավելացել են 214 միլիոն դրամով։ Այսպիսով 2020 թվականի ընթացքում ստվերային շրջանառության բացահայտման ուղղությամբ ձեռնարկված միջոցառումները 2019 թվականի համեմատությամբ բացարձակ թվերով աճել են 406-ով։ Իսկ բացահայտված ստվերային շրջանառությունը շուրջ 7 միլիարդ դրամով կամ 434.7%-ով։ Դուք նշեցիք, որ ստվերային շրջանառության աճել է տոկոսային հարաբերակցությամբ։ Ինչով է պայմանավորված նման աճը։ Շնորհակալություն լավ հարցի համար։ Պատասխանեմ ուրեմն հետեւյալը։ Դա միանշանակ կազմակերպված պայմանավորված է մեր կողմից առավել արդյունավետ հարկային հսկողություն իրականացնելով եւ աշխատանքների կազմակերպման ընթացքում նոր չափանիշներ, նոր մոտեցումներ ներդնելով։ Հիմա փորձեմ բացահայտել, այսինքն ներկայացնել, թե ինչի մասն է գնում խոսքը։ Սրանից առաջ դուք հարց տվեցիք հարկային իրավախախտումների հետ կապված, ես նշեցի, որ մենք ինչպիսի իրավախախտումների դեմ ենք պայքարում, այսինքն
առանց հաշվարկային փաստաթղթերի ապրանքներ դուրս գրելու, ապօրինի ձեռնարկատիրությամբ զբաղվելու կամ լիցենզավորման ենթակա գործունեությամբ զբաղվելու հետ կապված 2020 թվականի ընթացքում մեր կողմից վարչության աշխատակիցների առաջ միաժամանակ պետական եկամուտների կոմիտեի նախագահի հստակ ցուցումով խնդիր է դրվել, որպեսզի նշված իրավախախտումների բացահայտմանը զուգահեռ նաև մենք աշխատանքներ տանենք եւ օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքում ամրագրված մեր իրավասությունների շրջանակներում մասնավորապես իրերի եւ փաստաթղթերի հետազոտում օպերատիվ հետախուզական միջոցառման շրջանակում օպերատիվ տեղեկությունների հավաքագրում օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակներում վերլուծության ենթարկենք, ստուգման ենթարկենք նաև հարկ վճարողների կողմից հարկային մարմին ներկայացվող հաշվետվությունները եւ դրանցում արտացոլված ծախսային հոդվածները։ Մասնավորապես պարզենք, թե արդյոք հարկ վճարողները արժանահավատ տվյալներ են ներկայացել հարկային մարմին, թե ոչ։ Հաշվետվություններում արտացոլված ծախսերը իրական են, գոյություն ունեցող են, վերաբերելի են, թե ոչ։ Արդյոք հարկ վճարողները գնային խախտումներ թույլ տալիս են, թե ոչ։ Արդյոք հարկ վճարողները իրացման շրջանառության ամբողջ ծավալն են ներկայացնում հարկային մարմիններին, թե որոշակի ծավալ այնուամենայնիվ թաքցվում է։ Արդյոք հարկ վճարողների կողմից վարձու աշխատողներին վճարված եկամուտների ամբողջ ծավալը ներկայացվում է եկամտային հարկի հաշվարկներում, թե որոշակի հատված այնուամենայնիվ կանխիկ է վճարվում, արձեռն է վճարում եւ չի արտացոլվում։ Եվ նշեմ, որ այս խումբ աշխատանքների փոփոխությունն էլ հենց հանգեցրել է շուրջ 7 միլիարդ դրամի չափով ավել ստվերային տնտեսության շրջանառության բացահայտմանը։ Միաժամանակ կուզենայի նշել, որ նույնը նախատեսվում է նաև 2021 թվականի ընթացքում կազմակերպվող աշխատանքներին մենք հստակ շեշտադրված ուշադրություն ենք դարձնելու նշված խնդրին եւ չենք բավարարվելու միայն առանց հաշվարկային փաստաթղթեր դուրս գրելու ապրանքներ տեղափոխելու վերաբերյալ գործարքների փաստաթղթավորման պարտադիր պահանջների նկատմամբ հսկողությանը դրան զուգահեռ այս մի խումբ նշված աշխատանքները ամբողջությամբ տարվելու են եւ մենք տրամադրված ենք որ այս ուղղությամբ 2021 թվականին նույնպես պետք է խոսուն ցուցանիշներ ունենան եւ տարբեր ուղղություններով ցուցանիշների աճի հետ կապված հարցին միշտ նշում եք, որ առավել արդյունավետ ենք սկսել աշխատել, ավելի խիստ ենք սկսել աշխատել, դա արդյոք չի ենթադրում, որ ՊԵԿ-ը բիզնեսին անհանգստացնում է։ Շնորհակալություն, պատասխանեմ, տեսեք, մենք հարկ վճարողների հետ շփվում ենք օպերատիվ հետախուզական միջոցառումներ ձեռնարկելու հիմքով։ Իսկ օպերատիվ հետախուզական միջոցառումները երբեք չեն կարող նախաձեռնվել ինքնանպատակ, դրանք պետք է ունենան իրենց հիմքերը։ Հիմքերի մասին, եթե դուք ուշադիր եղաք, ես իմ խոսքի սկզբում նշեցի, որ հարկային հսկողություն իրականացնող այլ վարչությունների կողմից կազմվում են հարկային պարտավորությունների նախնական հաշվարկներ կամ հարկ վճարողների կողմից հարկային օրենսդրության խախտումներ թույլ տալու վերաբերյալ տեղեկանքներ կամ դրանք փոխանցվում են մեր վարչություն կամ մեր աշխատակիցները ստանում են օպերատիվ տեղեկատվություններ։ Հիմա, եթե հարկ վճարողները արժանահավատ տվյալներով հաշվետվություններ են ներկայացնում եւ հարկային օրենսդրության պահանջներին համապատասխան են իրենց գործունեությունը կազմակերպում, հետեւաբար նրանց ես բացառում եմ, որ նրանց վերաբերյալ կազմեն հարկային պարտավորությունների նախնական հաշվարկներ, ռիսկերի վերաբերյալ տեղեկանքներ կամ մեր որևէ օպերատիվ աշխատակից ստանա օպերատիվ տեղեկատվություն հարկ վճարողների կողմից խախտումներ թույլ տալու հետ կապված։ Նաև որպեսզի ամբողջությամբ փարատեմ ձեր մտահոգությունը, կցանկանայի նշել, որ հարկային ընթացիկ հսկողություն իրականացնող վարչությունները մինչև այդ ռիսկերի վերաբերյալ կազմված տեղեկանքները մեր վարչություն փոխանցելը նշվածի վերաբերյալ նաև ծանուցումներ են ուղարկում հարկ վճարողներին եւ պարզաբանում են, որ հարգելի հարկ վճարող ձեր կողմից հարկային մարմին ներկայացված հաշվետվության, ծախսային հոդվածի այս տողում եւ այլն արկա են որոշակի թերացումներ, խնդրում ենք ներկայացնել պարզաբանումներ կամ շտկել այդ թերացումները հարկային մարմին ներկայացնել ճշտված հաշվետվություններ։ Եթե մեր հարգելի հարկ վճարողները արձագանքում են եւ պարզաբանումներ են ներկայացնում, այդ պարզաբանումները ընդունելի են լինում, բնականաբար արդեն ռիսկերի վերաբերյալ տեղեկանքներ չի ստացվում եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ չեն նախաձեռնվում։
Շնորհակալ եմ մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, ռադիոլուրն է հարց ուղում, ստվերային տնտեսության շրջանառության ամենախոշոր բացահայտման դեպքը որն է եղել, եթե ունեք ձեռքի տակ տվյալներ, որ ոլորտներն են առավել ռիսկային այս առումով, որտեղ ստվերի ավելի մեծ կշիռ է նկատվում կամ հնարավոր համարվում։ Շնորհակալություն, բնականաբար ես զերծ կմնամ կոնկրետ կազմակերպությունների վերաբերյալ տվյալներ հնչեցնելուց, դա կոռեկտ չի եւ պրոֆեսիոնալ չի, իսկ ինչ վերաբերվում է ոլորտներին պատասխանեմ սիրով հարցին, հիմնականում մանրածախ առևտրի ոլորտում ենք մենք լուրջ ստվեր արձանագրել, բացահայտումները վերաբերում են նաեւ կառուցապատման ոլորտին, որովհետեւ մենք գիտենք, որ գաղտնիք չի շինարարությամբ զբաղվող, շենքերի կառուցապատմամբ զբաղվող հարկվճարողները ամենևին էլ հակված չեն գործարքի ամբողջ արժեքը ներկայացնել հարկային մարմիններին, այսինքն ավելի պարզ ժողովրդական խոսքով ասելու համար նշեմ, որ բնակարանը օտարում են 1 գնով, սակայն հարկային մարմին ներկայացնում են 1 այլ գինը ավելի ցածր եւ այդ ուղղությամբ մենք նույնպես նոր մոտեցումներ ենք մշակում, աշխատանքները կազմակերպում ենք առավել արդյունավետ, այսինքն չենք սպասում, որպեսզի գործարքը տեղի ունենա, ավարտվի, հարկային մարմինը արդեն իսկ խեղաթյուրված տվյալներով հաշվետվություններ ներկայացնեն, նոր մենք կարողանանք պայքար մղել դրա դեմ, այլ փորձում ենք խնդիրը ի սկզբանե հասկանալ, ամենասկզբից նշված կազմակերպությունների գործունեությունը պահում ենք մեր օպերատիվ վերահսկողության ներքո, նրանց հետ նաև առանձին դեպքերում տանում ենք օպերատիվ բացատրողական աշխատանքներ, բացահայտ ասում ենք, որ չարժի նման վարքագիծ դրսևորել հետագայում խնդիրներ չունենալու անհարկի հարկային միջամտություններից զերծ մնալու համար։ Երկու լրատվամիջոցից Armenia TV-ն եւ Sputnik Armenian ներկայացրել են հարց ազգային անվտանգության ծառայության այսօրվա հաղորդագրության վերաբերյալ։ Այսօր ԱԱԾ-ն հաղորդագրություն է տարածել Պեկում բացահայտված փաստերով հարուցված քրեական գործի մասին, որով ձերբակալվել է էկոնոմիկայի նախարարության վարչության պետը ադամանդների ներկրման վերաբերյալ կեղծ փաստաթղթերի ու կաշառքի մեղադրանքով։ Այս գործում կան արդյոք ներգրավված ՊԵԿ պաշտոնյաներ ու աշխատակիցներ, Sputnik Armenia-ի ուղղված հարցներ եւ նույն բովանդակությամբ Armenia TV-ն ԱԱԾ-ն հայտնում է, որ էկոնոմիկայի նախարարության լիցենզավորման վարչության պետն է ձերբակալվել ադամանդների ներմուծման թերհայտարարագրման համար, կարող եք մանրամասնել ինչ ծավալների մասն է եւ շատ են լինում նման խախտումներ։ Շնորհակալություն հարցի համար, բնականաբար ես հասկանում եմ լրագրող գործընկերների հետաքրքրասիրությունը նշված հարցի հետ կապված, բայց նշեմ, որ տվյալ քրեական գործով նախաքննությունը վարվում է ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում, իսկ նախաքննությունը ենթադրում է գաղտնիության որոշակի ռեժիմ, որքան էլ որ ես տեղեկացված լինեմ կամ չլինեմ, ես իրավասու չեմ նման հարցերի պատասխանել, որպեսզի առաջին հերթին չվնասեմ նախաքննությանը։ Ընդամենը կարող եմ արձանագրել, որ նշված հանցագործությունների բացահայտմանը պետական եկամուտների կոմիտեն ունեցել է իր համեստ մասնակցությունը, աջակցությունը եւ թույլ տվեք դրանից ավել որևէ բան չնշել իմ վերանշված պատճառով, որտեղ նախաքննությունը գաղտնի է, այդ ազգային անվտանգության ծառայության քննիչը, որը ով վերջինս ով որ իրականացնում է նախաքննությունը, ինքը կորոշի երբ, ինչ ծավալով, ինչ հանգամանքներում բացահայտի նախաքննության գաղտնիք, որպեսզի չվնասի գործի քննության շահերին։ Շատ լավ, ըստ էության պատասխանեցիք, բայց Armenia TV-ից նորից հարց եկավ, խնդրում են եթե ունեք տվյալներ, կարող եք ասել, քանի հոգի է անցնում այս գործով եւ արդյոք կարող ենք ասել, որ հանցավոր մի շղթա է ներգրաված, թե ոչ։ Հիմա եթե ես պատասխանեմ այդ հարցին, կստացվի, որ ես հակասեցի իմ նախորդ հարցին, իսկ ես երբեք չեմ ուզում իմ խոսքի մեջ հակասություններ թույլ տալ։ Ուստի խնդրում եմ անցնենք առաջ եւ եթե ուրիշ հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Շատ լավ, եկեք խոսենք նաեւ բիզնեսի տրոհման ցուցանիշներից, ինչպիսի պատկեր ունենք այդ տեսանկյունից եւ ինչ մեխանիզմներով եք բացահայտում այդ դեպքերը, եթե գաղտնիք չէ իհարկե։ Չէ, սա մեր իրավասության սահմաններում է, ուստի այս հարցի մասին ես լիարժեք եւ մեծ հաճույքով կխոսեմ։ Նշված երևույթին 2020 թվականի ընթացքում այո, մենք բախվել ենք եւ այս ուղղությամբ լուրջ աշխատանքներ ենք տարել, տրամադրված ենք 2021 թվականին շարունակել նույն ոգով։ Այսպես 2020 թվականի ընթացքում օպերատիվ ստորաբաժանման կողմից իրականացվել են նաև միջոցառումներ,
պակաս հարկեր վճարելու նպատակով ընդհանուր տնտեսական շահերից ելնելով համաձայնեցված գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ, որոնց արդյունքում 87 դեպքով հիմնավորվել է, որ թվով 258 հարկ վճարողներ գործունեություն են իրականացրել միմյանց հետ փոխհամաձայնեցված սկզբունքով։ Նշված 258 հարկ վճարողները պետական եկամուտների կոմիտեի նախագահի որոշումներով ճանաչվել են փոխկապակցված։ 2019 թվականի ընթացքում ընդհանուր տնտեսական շահերից ելնելով համաձայնեցված գործելու սկզբունքով 44 դեպքով 116 հարկ վճարողներ են ճանաչվել փոխկապակցված։ Այս նպատակով ձեռնարկված միջոցառումների թվաքանակը այսպիսով աճել է 97.7%-ով, իսկ փոխկապակցված ճանաչված տնտեսվարող սուբյեկտների թվաքանակը 122.4%-ով։ Հիմա վերադառնալով ձեր հարցին թվային տվյալները ներկայացնելուց հետո, այո, ես որոշակի գաղտնիքներ ձեր համար կբացեմ, նշեմ, որ փոխկապակցված գործունեություն ծավալելու նպատակը մեկն է եւ պարզ, պակաս հարկեր վճարելը։ Ինչ եղանակով է դա կազմակերպվում եւ իրականացվում, պայմանական մանրածախ առևտրի գործունեություն իրականացնող տնտեսվարողները իրենց գործունեությունը կազմակերպեն մի քանի մանրածախ առևտրի կետերում, խանութներում, այսպես ասած։ Սակայն որպեսզի այդ 3-4 խանութների շրջանառության հանրագումարը չգերազանցի շրջանառության հարկով հարկման շեմը, վերջիններս յուրաքանչյուր խանութի գործունեությունը կազմակերպում են իրենց ազգականի կամ վարձու աշխատողի անվամբ գրանցված անհատ ձեռնարկատիրոջ կամ հիմնադրված սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության միջոցով։ Մենք նշված խումբ աշխատակիցների հետ երկար աշխատում ենք։ Նշեմ, որ օպերատիվ հետախուզական միջոցառումները իրենց բնույթով երկու տեսակի են լինում՝ ծածկագրված գաղտնի կամ բացահայտ։ Այս խումբ հարկ վճարողների հետ մենք երկար աշխատում ենք գաղտնի ծածկագրված եղանակով, մասնավորապես հսկիչ գնում օպերատիվ հետախուզական միջոցառման շրջանակներում մեկ խանութից գնում ենք ապրանքը, փոխանակում ենք երկրորդ խանութում կամ վերադարձնում ենք երրորդ խանութ, կամ առաջին խանութից գնում կատարելու ընթացքում անպայման փորձում ենք ստանալ զեղչի քարտ եւ գրանցվել իբրև որպես լավ հաճախորդ եւ ստացված զեղչի քարտը օգտագործում ենք երկրորդ խանութում։ Արձանագրում ենք, որ բոլոր խանութները կրում են նույն ապրանքային նշանը։ Գնումներ կատարելուց այցեքարտեր ենք վերցնում, որի վրա նշված են բոլոր խանութների հասցեները, տոպրակների վրա են նշված լինում բոլոր խանութների հասցեները։ Նաև ուսումնասիրում ենք սոցիալական ցանցերը, Facebook, Instagram եւ այլն, որտեղ նույնպես նշված են լինում կամ ասենք Spure տեղեկատվական հարթակը, որտեղ ամբողջությամբ նկարագրված են լինում այդ խանութները, նշված բավարար ապացույցների համակցություն ունենալուց հետո նոր արդեն մենք պլանավորում ենք մեր գործողությունների հերթականությունը, անցնում ենք բացահայտ գործողությունների, հարկ վճարողին ներկայացնում ենք այս անառարկելի փաստերի համակցությունը եւ առաջարկում ենք հարկային մարմին ներկայացնել ճշտված հաշվետվություններ, վճարել գումարը, հակառակ պարագայում արդեն անցնում ենք նյութերի նախապատրաստության, քրեական գործ հարուցելու փուլ, իսկ հարուցված քրեական գործի պարագայում արդեն մենք իրավասու ենք կիրառել քրեական դատավարության օրենսգրքով մեզ ընձեռնված ամբողջ գործիքակազմը, խուզարկություններ, առգրավումներ եւ այլն։ Նաև խոսքի ընթացքում ես հիշեցի նաև մեկ այլ տարածված երևույթ, այս փոխկապակցվածության հետ կապված, ես կուզենամ այդ մասին էլ նշեմ, որը 2020 թվականին է հատկապես դրսևորվել եւ հորդորել հարկ վճարողներին տեղեկացնել, որպեսզի նման վարքագիծ չդրսևորեն։ Խոսքը վերաբերում է շինարարության ոլորտին, տեսեք ինչ է կատարվում այստեղ։ Շինարարության ոլորտում գործունեություն իրականացնող հարկ վճարողները իրենց վարձու աշխատողներին պայմանական զոդողին գրանցում են որպես անհատ ձեռնարկատեր, վերջինիս հետ ձևականորեն կնքում են ծառայությունների մատուցման պայմանագիր, հետո զոդողը ծառայությունների մատուցման հարկային հաշիվներ է դուրս գրում այս կազմակերպությանը, եթե որպես վարձու աշխատող նրանք կվճարեին 150,000 դրամ եւ ի վիճակի կլինեին այդքանը ծախսագրել, հիմա ծառայությունը ձևակերպում են որպես 1 միլիոն դրամ եւ այդ ամբողջ ծավալը փորձում են ծախսագրել։
Դրանից եւ այս տեսակով փորձում են փաստորեն ինչ է տեղի ունենում, իրականում արկա է հարկ վճարող գործատու իրավահարաբերություն, բայց այս իրավահարաբերությունը քողարկվում է ծառայություններ ստացող եւ ծառայություններ մատուցող իրավահարաբերության շրջանակներում։ Երբ որ մենք այս տեղեկությունները ստանում ենք, մեզ այդ համագործակցող անձինք հայտնում են նշված տվյալները, մենք նշված զոդողների հետ տանում ենք կամ նշված վարձու աշխատողների հետ տանում ենք օպերատիվ աշխատանք, հրավիրում ենք մեր վարչություն, օպերատիվ զրույցներ ենք ունենում, նշված անձինք հաճախ տեղեկել չեն լինում, որ իրենք գրանցված են որպես անհատ ձեռնարկատեր, որ իրենց անունով հարկային մարմին են ներկայացվում հաշվարկ հաշվետվություններ, ընդհանրապես տեղյակ չեն ինչ է նշանակում պետական գրանցում, ինչ է նշանակում եռամսյակային հաշվետվություն կամ ամսական հաշվետվություն եւ այս փաստերի համակցությամբ մենք արդեն կատարում ենք հարկային պարտավորությունների նախնական հաշվարկներ եւ արդեն իսկ իմ խոսքում նշված նույն գործիքակազմը կիրառում ենք նշված հարկ վճարողների նկատմամբ։ Գործիքակազմի փակագծերը, որ բացում եք, մտավախություն չունեք, որ բիզնեսը հնարամտություններն ավելի կկատարելագործի։ Նախ ասեմ, որ մենք պատրաստ ենք միշտ բիզնեսի կողմից մեզ նետված մարտահրավերները ընդունելուն, իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, ասեմ, որ ամենևին, որովհետև օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքում հստակ ամրագրված է, որ հետաքննություն իրականացնելու իրավասություն ունեցող պետական կառույցները պարտավոր են ոչ միայն պայքարել հարկային կամ ընդհանրապես ցանկացած տեսակի իրավախախտումների բացահայտման համար, այլ նաև մեր սուրբ պարտականությունն է, այսպես ասած, հարկային իրավախախտումների եւ հարկային հանցագործությունների կանխարգելումն ու խափանումը։ Եվ եթե մենք պայմանական 2021 թվականի ընթացքում նման վարկագծի չհանդիպենք, մեր աշխատակիցների կողմից իմ կողմից նշված երևույթների վերաբերյալ արձանագրություններ չկազմվեն, ես կհամարեմ դա մեծ հաղթանակ մեր կողմից, նշանակում է հարկ վճարողները ինքնակամ շտկվել են, բարեխիղճ վարկագիծ են դրսևորում եւ միաժամանակ կնշանակի, որ հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը ամբողջությամբ տիրապետում է երկրում ստեղծված հարկ վճարողների շրջանակներում օպերատիվ իրավիճակին։ Եվ ռադիոլուրից եկած մի հարցեր հնչեցնեմ, փոխկապակցված բիզնեսի մեջ շատ են նկատվել խոշոր հայտնի բիզնեսների տրոհումներ, կան հայտնի անուններ, ում կողմից նման քայլ է կատարվել։ Մեր գործընկերները երևի ուշադիր չէին, ես իմ նախկին խոսքում ասացի, որ ասուլիսի ընթացքում որևէ կազմակերպության անուն չեմ նշելու, իհարկե եղել են նման դեպքեր, ուղղակի խոշոր բիզնեսը այլ ձևով են փորձում իրենք տրոհել, ես ասացի, որ փոխկապակցվածությունը խոշոր բիզնեսի շրջանում այլ դրսևորում է ստանում, մանր բիզնեսը մի քանի, այսինքն մանր կոչվածը խոշորով աշխատելու պոտենցիալ ունեցող բիզնեսը տրոհում են մի քանի տնտեսվարող սուբյեկտների մեջ, որպեսզի շրջանառության հարկը չգերազանցեն շեմը, իսկ խոշոր բիզնեսը ինքը հիմնականում խնդիր ունի ծախսերի հետ կապված եւ արհեստականորեն ստեղծում են մի քանի կազմակերպություններ, որպեսզի ծախսերի վերաբերյալ փաստաթղթեր ստանան եւ հարկային մարմին ներկայացվող տարեկան շահութարկի հաշվարկում այդ ծախսերը արտացոլեն, պակաս հարկեր վճարեն։ Եղել են, արձանագրվել են եւ մեր կողմից դրանք համապատասխան ընթացք են ստացել։ Եթե կարելի առցանց առևտուր իրականացնող անձանց նկատմամբ ձեր վերահսկողությանն էլ անդրադառնանք, այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում, ինչ եղանակով եւ վերջիններս պարտավոր են արդյոք գրանցվել հարկային մարմնում, հարկ վճարել։ Ձեր հարցի վերջից երևի գամ, որպեսզի ավելի հստակ լինի, առցանց առևտուր իրականացնող անձինք ոչ միայն պարտավոր են պետական գրանցում ստանալ, հաշվառվել հարկային մարմիններում, այլ նրանք պարտավոր են իրենց գործունեությունը կազմակերպել բացառապես հարկային օրենսդրության պահանջներին համապատասխան։ Ինչ է նշանակում գործունեությունը կազմակերպել հարկային օրենսդրության պահանջներին համապատասխան։ Դա նշանակում է, որ վերջիններս ապրանքներ իրացնելիս պարտավոր են դուրս գրել հաշվարկային փաստաթղթեր, այսինքն հարկային հաշիվներ կամ հաշիվ ավերագրեր կամ իրենց իրացման շրջանառությունը արտացոլել ֆիսկալային հասույթներում կամ ժողովրդական լեզվով ասած գնորդին տրամադրեն ՀՏՄ կտրոններ։ Դրանից հետո սա ամբողջը չէ, իրենք պարտավոր են նաև հարկային մարմիններ ներկայացնել հաշվարկ հաշվետվություններ եւ իրենց այդ կատարած իրացված ապրանքների ամբողջ արժեքը
եւ գները ճիշտ արժանահավատ արտացոլել հաշվետվությունների մեջ եւ վճարել հարկեր։ Հարկային հսկողություն բնականաբար այս ուղղությամբ տարվում է։ Եվ ես կցանկանայի նշել, որ այս խումբ հարկ վճարողների նկատմամբ հարկային հսկողությունը, մասնավորապես օպերատիվ հետախուզական միջոցառումները բավականին ձյուրին են։ Նշված հարկ վճարողները իրենք պետք է գիտակցեն, որ իրենք մշտապես հանդես են գալիս հրապարակային օֆերտայի տեսքով, այսինքն բաց հարթակ է ապրանք են վաճառում եւ իրենք երբեք չգիտեն, թե իրանց հետ բանակցություններ վարող, ապրանքներ գնող անձ է, արդյոք սովորական քաղաքացի է, թե օպերատիվ ստորաբաժանման հետ համագործակցող անձ կամ օպերատիվ աշխատանք։ Ի նկատի ունեմ, որ նման իրավախախտումների բացահայտումը մեզ համար բավականին ձյուրին է, որտեղ այդ ամեն ինչը կազմակերպվում է թափանցիկ եւ աղբյուրը ավելի հեշտ է բացահայտել։ Եվ մի հարց էլ ունեք արդյոք տվյալներ, որ գործատուներն աշխատավարձի չափը քիչ են գրանցում, քան իրականում է եւ ինչ մեխանիզմներ է կիրառում այդ դրա։ Նման երևույթներ այո առկա են 2020 թվականի ընթացքում եւ դրա նախորդող տարիների ընթացքում մենք այդ ուղղությամբ աշխատանքներ տարվել են, անկեղծ լինելու համար նշեմ, որ այս խումբ իրավախախտումներն ու հանցագործությունները ի տարբերություն առցանց առևտրի մի փոքր ավելի դժվար է դրանց դեմ պայքար մղելը, քանի որ կարելի ասել դա տեղի ունենում գործատուի եւ աշխատողի միջև նախնական համաձայնությամբ եւ սկզբնական շրջանում երկուսին էլ շահավետ է նման գործարքի գնալը, ամեն կողմը նշված երևույթի մեջ ունի իր շահագրգռվածությունը, վարձու աշխատողը ուզում է անպայման աշխատել, իսկ գործատուն ցանկանում է պակաս հարկ վճարել։ Քանի որ սա մի փոքր դժվարություն է իրենից ներկայացնում, մենք նոր մեխանիզմներ ենք մշակել այս իրավախախտումների եւ այս հանցագործությունների դեմ արդյունավետ պայքար մղելու համար, մասնավորապես երկար ժամանակ ծածկագրված գաղտնի աշխատանք ենք տանում, հարկային տեղեկատվական բազայից արտատպում ենք, դուրս ենք բերում նախկին վարձու աշխատողների վերաբերյալ տվյալները, որոնք այլևս գործատուի հետ աշխատանքային իրավահարաբերությունների մեջ չեն գտնվում եւ որևէ կաշկանդվածություն չունեն մեզ իրական տվյալներ հայտնելու։ Նշված անձանց հրավիրում ենք մեր վարչություն, նրանց հետ տանում ենք բացատրողական աշխատանք, միաժամանակ պարզաբանում ենք, որ այդ արատավոր երևույթի արդյունքում խախտվել է նաեւ իրենց իրավունքը, քանի որ հետագայում կենսաթոշակի անցնելու եւ կենսաթոշակ ստանալու հետ կապված իրենք ունենալու են խնդիրներ եւ երբ որ նշված քաղաքացիները մեզ հայտնում են արդեն գրավոր եղանակով եղելությունը, դրանից հետո մենք կատարում ենք հարկային պարտավորությունների նախնական հաշվարկներ, որի արդյունքում նախապատրաստվում են նյութեր, հարուցում ենք քրեական գործ։ Հարուցված քրեական գործերի շրջանակներում մենք արդեն կատարում ենք խուզարկություններ, արգրավումներ, զննություններ եւ քրեական դատավարության օրենսգրքով մեզ թույլատրված բոլոր մնացած գործողությունները։ Շնորհակալ եմ շատ։ Հարցերը սպառվեցին, դուք ավելացնելու բան ունեք։ Կարծեմ թե չէ։ Շնորհակալ եմ շատ, ավարտենք։